Ատմանիսիս նախալակարիս ծենտրշի արկեոլոգի ուրի գատխրաբի շետեգատ ախալի նագեբովիվի աղմաչին էսերոնուլի մուզեումիս թանամշրոմլեմա մեծամետ մետոտխմտես ա Հաց ու պրոք հեմոտ չավդիվատ, հեմոտ ու է արկեոգուրի մասալած շտեպա, ռոմելից ձվելից էլ թաղրիցխույից մերվ է մեկուս է սաղկուն էպս կանեք որդնեպա։ Ամ կալակիս իստորիա չվեն ծելդ աղրիցխամ դեիցղեպա։ Հովել ախալ արկեոլոգի ուրգուլևաս միցիս պենեպս, պրեիստորյուլ էպոքամ դեմ իվղավարդ։ Ես տմանիսի է, ադգիլի սադաց տրոշի մոգսավուրբ։ տմանիսիս նակալակարիս ծենտրալուրնած ըլշի էգրեց ոդեպուլի բուրջիանի մեջետիս միմդեպարետ, Եթնոգրապի ուլատ շեսատլու ուտոտոտ սացիո, դա այս արիս մալ է պուջ էբադի պրոդուկտի շեսանախի ատգիլի։ Կուլևա միմդինարը ոպսեգրեց ոդեպուլի բուրջիանի մեջետիս ատգիլաս դա դմանիսիս շուա սաղկունեևիս նակալակարիս սամարովանզեց։ Հաց ու պոսիղ մեշի չավդիվար, թուք է շեմ գոմշի պրեիստորի ուլի պենեբի, ես պալեուլի թուրի պենեբի, դվանիսիս այս տանալեքի գեոլոգի ուրի շրեբի է, սատաց պալեոնտոլոգի ուրի, դա անտրոպոլոգի ուրի, պալեոանտրոպոլոգի ուրի մասալա արիս կանամարխեպուլ է. Դմանիշի արկեոլոգի ուր գատխրեպ Սակարթոլոս էրովնուլի մուզեումի ատարեպս։ Արկեոլոգ էպտան դղես դավիտ լորդկիպանինձ է չավիդա դա աղմաչեննիլի արտեպակտ էբիդա ատուալի էրա։ Դվանիսի պիրվոդրիկշի արե շուասաղուկունեպիս նակալակարը, ամիտու ձալեմ նիշնելովանի արոմ կուլևա միդիոդես սիստեմատուր է, դա ասվետ տանամետրով է մետոդոլոգիիս գամոգ ենեպիտ։ Արկեոլոգի ուրի պրոյեկտիս կուլևիթի ետապիս դաստրուլեպի շեմդեկ, արկեոլոգի ուրդա արկիտեկտուրուլ շենոբա նագեբոբեպս է կոնսերվացիա ռեստավրացիիս պրոցեսի կանխործիլ դեպա։ Էրոնուլ մուզեումթա ներթաց սամուշավովշի կուլտուր չյենի ուրտի երտոբա ազուզատ իմ պլատվորմազե իխոս, իմ խազզզե իխոս, ռոտեսաց որիվ է էրդ թավար ինտերեսում եմ սախուրեմի տեսարես կուլտորոնում եմ կուդրեովի շեսց ավլա, պոպուլարիզացիատը միսի շենախու Եգրեց ոդեպուլի բուրջիանի մեջետիս միմդեպարետ կլևպիս դաստրուլեպիս շեմդեկ կուլտուրուլի մեմկուդրովիս սաղգենտո էրովնուլ մուզեումթան էրտատք իդևերտ ախալ պրոյեկց կեգմոս, ես արիս անտրոպոլոգի ուրի ձ